Եվ ինչպես խոստացել ենք արդեն մեզ Միացել եմ։ Եվ ինչպես խոստացել ենք արդեն մեզ է միացել ներլուծաբան Արմեն Չիբուխյանը, բարի երեկո Արմեն։ Բարի երեկո։ Դե ես այդ պահել էի այդ նյութը հատուկ խոսեցի ձեզ հետ, որպեսզի Արմենի հետ այդ մասին խոսենք, Հայաստանի ազգային ժողովում, ուրեմն ինչեր կոմիտեներ էին ընտրում։ Մշտական հանձնաժողովներ։ Հանձնաժողովներ, այո, եւ ուղղակի կարելի ասել խայտարակ բան այնտեղ տեղի ունեցել, հիմա Արմենը ձեզ կներկայացնի թե ինչ է եղել։ Բան, սկսենք։ Այո։ Ուրեմն հա հիմնականը այդտեղ հանձնաժողովներ էին բաշխում ըստ հերթականության, ով ամենաշատ իրավունք ուներ ընտրելու դա ԿՊ-ն էր, հետո ուժեղ Հայաստանը, հետո Հայաստան դաշինքը համարյա բան չուներ, կարծեմ մի եթե չեմ սխալվում մի հանձնաժողովի ղեկավար մի տեղակալ կարող հա այնտեղ մեկ կամ երկու հա չէ հանձնաժողովի նախագահ կարծեմ մեկն ուներ տեղակալ կարող է երկու չեմ կարող ասել ինչքան գիտեմ դից մեկ է հիմա բայց ԿՊ-ն դե բնականաբար առաջինը պետաիրավականն էր կներեք պաշտպանականն է պաշտպանության ներքին գործերի չեմ սխալվում հետո պետաիրավական հանձներն էր հետո բնականաբար եկա ֆինանսական բլոկը Արանքում, ասենք երկու հատ ԿՊ-ներ ընտրում, ենթադրենք, տեսա այսպես երկու հատ ԿՊ-ներ ընտրում, մի հատ ուժեղ Հայաստանը, երկու հատ ԿՊ-ներ ընտրում, մի հատ ուժեղ Հայաստանը։ Եվ խնդիրը հետևյալն է, երբ որ եկան այնտեղ այստեղ ԿՊ-ն բաց թողում արեց, քաղաքացիական պայմանագիրը վստահ էր երևի թե, որ այսինքն իմ մոտ տպավորություն է, որ իրենք պետք է ընտրեն Եվրասիական հանձնաժողովը, այսինքն Ռուսաստան, Եվրասիական տեսական միություն եւ այլն։ Եվ ահա այստեղ գալիս է մի պահ, ԿՊ-ն ընկավ կրթություն, առողջապահություն, արդեն տենց բաների հետևից, մեկ էլ շատ անակնկալ նրանք ասացին, իսկ մենք վերցնում ենք եվրոինտեգրման հանձնաժողովը։ Այստեղ եղավ, ասում եմ, շախ եւ մատ։ Բայց այդպես է, հենց իրանք ասում են։ Այո, ըստ հերթականության ազգային ժողովի նախագահ հայտարարում է, ասում է դուք ընտրեք եմ երկու հատ, հիմա երկու հանձնաժողովի նախագահ ընտրում է ԿՊ-ն, ԿՊ-ն հայտարարում է, մենք ընտրում ենք սա եւ սա։ Հետո ասում է, հիմա ընտրում է ուժեղ։ Սա միայն նախագահի ընտրությունն է, թե ամբողջ կազմի։ Չէ, նաեւ տեղակալների։ Նաև տեղակալներ։ Իհարկե ԿՊ-ն հասցրեց իր տեղակալին գոնե տեղակալ նշանակել Եվրոինտեգրման հանձնաժողովում ԿՊ-յականի, բայց դե մենք հասկանում ենք, որ հիմնական, այսպես ասում եմ, հանդիպումները կամ ղեկավարը հանձնաժողովի, երբ որ գնալու են եվրոպական այդ հանձնաժողովի, ասենք, եվրոպական պաշտոնյաները գալու են, հանդիպելու են այդ հանձնաժողովի ներկայացուցիչները, եւ մենք այնտեղ ունենք ուժեղ ամենածիծաղելին գիտեք որն էր չգիտեմ դուք չեք տեսել այդ նիստը այդ պահին Նարեկ Կարապետյանը հայտնելուց ինքը ծիծաղած իր ասացի վրա ինքը ծիծաղած Ռուբինյանը ծիծաղած այսինքն Ռուբինյանը մանտրաշիշ ծիծաղած չէին սպասում Նարեկ Կարապետյանը քթիտակ սենց ինքը ժպտում էր որովհետև ինքը լավ գիտի ինքը ով է Ինքը լավ գիտի, որ ազգը գիտի ինքը ով է, եւ ինքը դա ասելուց անգամ ինքը ախր Արմեն ջան, իրենք բայց պաշտոնապես հայտարարում են, որ դեմ են Եվրամիության եւ անկամ չեն հայտնում, իրանք իհարկե ասում են, որ Ռուսաստանի դա պետք է բայց այդ մարդկանց ոնց են բերել նշանակել այդ կամ շատ հանգիստ, հիմա տեսեք, գլխավոր խնդիրը հետեւյալն է, ես ենթադրում եմ, տեսեք, ես ինչպես եւ ասում եմ, ասում եմ, իրավիճակը գալու է նրան, որպեսզի որ հաջորդ քայլը պետք է լինի DCFTA-ը։ Այսինքն ուզեն թե չուզեն, եթե մենք սկսել ենք վիզաների ազատականացման բանակցությունը, ինչը շատ լավ է։ Այսինքն վիզաների ազատականացումը մենք հասկանում ենք ինչ կարևոր եւ գլոբալ նշանակություն ունի։ Նիկոլ Փաշինյանը վարչապետը հայտարարեց, որ 2 տարի է ակնկալ, հիշում եք, ասաց 2 տարի ակնկալում է, մոտավորապես լավ 2-3 թող լինի, 2-3 տարի է ակնկալում։ Հիմա այս process-ները ամբողջը որ սկսվել է ռուսական շուկայի հետ կապված եւ հիմա ըստ էության Հայաստանի ապրանքների 80%-ը կարծեմ, եթե չեմ սխալվում, ներողություններից թվերի հետ մի քիչ տենց ընդհանրապես արդեն հիշողությունը 6000 կարծեմ անուն ապրանքանիշ այսպես 80%-ը կարծեմ եւ բոլոր այն ապրանքները, որոնք արգելքի տակ են Ռուսաստանում, առանց մաքսատուրքերի արտահանվում են Եվրամիություն Իսկն դա լուրջ բան է, լուրջ քվոտա է որ տրված Հայաստանին առանց турքերի իհարկե գումարած որ այդ ընթացքում դու ստիպված ես improve լինես, այսինքն զարգացնես, բարձր մակարդակի արտահանես, փաթեթավորես, չափերը համապատասխանեցնես, հիշում եք Ծնեբեկի հետ կապված ինչ էր պատմում, մի տղա կա ակտիվ տենց զբաղվում է իդեպ Սինգապուր որ արտանում են Ծնեբեկ դա նույնպես եվրոպացիներն են օգնել եւ որ ասում էր որ իրենք այս կարևորը փաթեթավորումն է նաեւ ոչ միայն որ կարևոր փնթիչ արտահանես խառը իրանք սիրում են երբ որ դու չափերով ես դնում մեծը փոքր եւ այլ դա կուլտուրա է գումարներ են վճարում դրա համար իհարկե եւ ամեն ինչը Եվրոպայում աշխատանք են համարում եւ հիմա հետաքրքրական է նա որ իրենք շատ լավ հասկանում են
ինչքան էլ հիմա ԿՊ-ն, տեսեք, ինչքան էլ Փաշինյանը փորձում է ասել, որ մենք Եվրամիություն չենք դիմելու, բայց մեծ հաշվով, այսինքն բարձր որ հիմա Եվրամիություն մեզ սպառ չի եւ պատրաստ կլինենք եւ այլն, բայց Եվրամիության նախնական փուլը եւ պարտադիր փուլը դա DCFTA-ն է, դու չես կարող դա շրջանցել ու դիմել Եվրամիությանը, ուղղակի որտեղ մեր երկրների համար է հենց դա ստեղծված նաեւ էլի, հետխորհրդային երկրների համար է դա ստեղծված։ Ես ենթադրում եմ, որ սրանք լավ հասկանալով, դա հիմա ըստ էության մենք կիսատ ենք այդ այսինքն տեսեք, մեզ բազմաթիվ հիմա արտոնություն է տված հենց DCFTA-ի տրամաբանությամբ։ Այսինքն deep and comprehensive free trade area, տենց է թարգմում, հասկացաք ինչ է։ Հիմա եւ հենց այդ տրամաբանությամբ է տրված, բայց միակ տարբերությամբ մենք հիմա արտահանում ենք առանց մաքսատուրքերի, բայց հո ներմուծում ենք Եվրասիական տնտեսական միության մաքսատուրքերով։ Ինչ է ստացվում։ Սա արտոնությունը միայն արտահանողի համար։ Իդեպ ես վերջերս մի քանի հոգի հարց էին բարձրացրել, իհարկե կիսատ պրատ, մանիպուլատիվ ոմանք եւ այլն, բայց էական չի, հենց այդ բանավեճը գծվեց համացանց, որը շատ կարեւոր էր։ Մի քանի հոգի, որոնք ասում էին, որ ինչու է Վրաստանում ապրանքները էժան Հայաստանից եւ որակով ավելի։ Մի պարզ պատճառով, որովհետեւ իրանք Եվրոպայից են բերում ապրանքները առանց մաքսատուրքերի։ Իսկ Հայաստանը եվրասիական տարիֆներով, ավելին ասեմ, այդ ապրանքներն էլ այդ մաքսատուրքերից էլ Հայաստանը մեծ գումար է մուծում Եվրասիական բյուջե եւ ստանում է կոպեկներ։ Այսինքն ոչ թե այսինքն ասածս ինչ է։ Այ ասածս էն է, չէ, հենց այդ եմ ասում, այսինքն չմարտիկ պետք է իմանան չի մասնա խոսքը։ Ես խճճվեցի, ընդհանրում եմ միգուցե մեր կոպիտ ասած ես հենց էի ուզում ասեի, խորը եւ համապարփակ առևտրի կազմակերպության ի տարբերությամբ հիմա մենք կիսատ ենք օգտվում, մենակ արտահանողներ են օգտվում, բայց ամբողջ ժողովուրդը կարա օգտվի, եթե մենք փոխենք մաքսային գոտին, հա, որտեղ նույն Վրաստանում էժան է, որտեղ իրանք նաեւ ներկրում են ապրանքները առանց մաքսերի, մենք մեն արտահանում ենք։ Հիմա ինչի համար են սրանք Սրանք վերցրել են, որտեղ հասկանում են, որ 1 տարի, 2 տարի հետո ամենաուշը, որտեղ այս արտոնությունը, որ մեզ տրված է հիմա այդ 6000 ապրանքան 80%-ի հայկական ապրանքն, դա ժամանակավոր է։ Սրա վերջը լինելու է, որ Հայաստանին առաջարկվելու է դառնալ եւ հավատացեք առաջարկվելու է։ Եվ Հայաստանն էլ այդ պահին այդ ընտրությունը պետքա կատարի։ Իսկ դա սկսել է քննարկումներ ազգային ժողովում, Եվրաինտեգրման հանձնաժողովը։ Մի րոպե, եկավ իմ հարցի տեղը։ Հանձնաժողովը, այդ հանձնաժողովը կոնկրետ, ինչքան իրավունքի ուժ ունի։ Վերջո կառավարությունն է, չէ, որոշում հարաբերությունները մյուս երկրների հետ, ոչ թե այդ բանը, բայց իրանց դերը ինչու՞ն, այսինքն ինչով կարող են իրանք որոշում կայացնող չեն, եթե ճիշտ եմ ազգային ժողովում է, չէ, այդ հարցը քննարկվելու։ Հիմա սա կապ չունի, իրանք ներքին ինֆորմացիա նախ ունեն, պատկասեք իրանք ներքի անդադ Մոսկվայի կապի մեջ են լինելու, այսինքն պատկասեք ներքին սա process-ները արտահոսք է լինելու, ամենակարևորը բաները, ասենք ինչա կատարում, այնտեղից ստանալու է ինստրուկտաժ, ասենք ոնց այդ process-ները տապալել, սկսած ազգային ժողովում, հետո կասեն մենք օրինակ եվրոպացիքին հարցեցինք, դուք մեզ պատրաստ եք $15 միլիարդ փող տալ, իրանք կասեն ոչ, մենք պատրաստ չենք ձեզ, մենք պատրաստ չենք թերապես ձեզ, հասկանաք մանիպուլատիվ բաներ ասկացվելու։ Այդ բան ու ասելու են մենք անձամբ ենք խոսացել Եվրոպա, օրինակ պիտի օրինակ մի օրինակ։ Իսկ այդ հանձնաժողովը ցրել կամ բեկանել կամ հնարավոր չի։ Հանձնաժողովը չէ։ Մշտական հանձնաժողովը ինչպես։ Հիմա մենք գնանք գովազդիկ, վերադառնանք ու կշարունակենք զրույցը վերլուծաբան Արմեն Չիմուրջյանի հետ։ Դեռ չգիտեք, թե ինչպես կարող եք դիտել սիրված սերիալները առաջինը եւ դիտել այն որակով ու ամենուր։ Ինչպես բաժանորդագրվել Armflix հայկական էքսկլյուզիվ կինոպլատֆորմին։ Հետևեք մի քանի պարզ քայլերի եւ ստացեք հասանելիություն առաջինը դիտելու Armflix-ի բազմաժանր հայկական կինոարտադրանքը։ Քայլ առաջին. մուտք եք գործում armflix.com։ Քայլ երկրորդ. սեղմում եք բաժանորդագրվել կոճակը։ Քայլ երրորդ. ընտրում եք ձեզ համար ցանկալի բաժանորդագրման տարբերակը։ Քայլ չորրորդ. լրացնում եք քարտի տվյալները եւ գնում եք առաջ։ Իդեպ Armflix-ը կարող եք դիտել ամենուր եւ անսահմանափակ, ներբեռնելով նաեւ հավելվածը հեռախոսի եւ անմիջապես հեռուստացույցի վրա։ Դրանով իսկ կանեք ամենալավ նվերը ձեր ծնողների եւ տարեցների համար, որոնք չեն սիրում դիտել սիրված սերիալները համակարգչով։ Իսկ հեռուստացույցով սեղմելով մեկ կոճակ նրանց հասանելի է դառնում ողջ կոնտենտը։ Երիտասարդները Armflix-ի iOS եւ Android հավելվածների միջոցով կարող են դիտել դրանք ամենուր։ Իդեպ, մեկ գրանցված բաժանորդագրությամբ կարող եք դիտել բոլոր սարքերով։ Ահա եւ վերջ, դուք ստացաք հնարավորություն դիտելու հայկական ամենանոր, բազմաժանր եւ էքսկլյուզիվ ֆիլմերն ու հեռուստասերիալները մեկ հարթակում։ Դե ինչ, բարի դիտում։
Armflix, եղիր կոնտենտի թրենդի մեջ։ Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը Արմեն Չիբուխչյանի հետ, Արմեն ավելացնելու բանն ես։ Այո, ես մոռացա մի շատ կարևոր բան ասեմ այս թեմայով։ Տեսեք իրանց նաև լծակը որտեղ է լինելու։ Իրենց ասելով Ուժեղ Հայաստանը։ Իրենք այդ բանակցությունների ընթացքում, գիտեք ինչ, որ դու այդ հանձնաժողովի մեջ ես, անձամբ հանդիպում ես եւ այլն, ասում է, օրինակ ԿՊ-ն իրոք չէր աշխատացնում այդ հանձնաժողովը, որովհետեւ ռեալ այդ հանձնաժողովը, այսինքն այդտեղ քաղաքական լուծումները ավելի բարձր մակարդակով են։ Իսկ ռեալ այդ հանձնաժողովի աշխատանքը շատ ավելի ռեալ։ Պետք է սկսվի այն ժամանակ, երբ որ մենք իրոք այդ DCFTA-ի բանան ենք։ Եվ տեսեք ինչ է, այնտեղ քվոտաների հարց է լինելու, որովհետեւ ընդհանրապես ինքը համակարգը եվրոպական շուկա թողելու, իրանք դες միանգամից չեն ասում ինչ ունես բեր։ Այս հիմա է որ արտոնություն են տալի, ասում են օգնում ենք։ Հետո շատ ավելի համակարգված է լինում։ Օրինակ տեսեք, այնտեղ շատ ուժեղ մրցակցություն է, հա, նույն ասենք ալկոհոլի հետ կապված, հա, օրինակ Վրաստանը այս իմաստով, ասենք եզակի ապրանքը, եզակի կարելի ասել, որը եվրոպական շուկայում մրցակցությունից, այսպես ասած, մրցակցությանը կոպիտ ասած շատ չի դիմանում, ասենք նույն վրացական գինիներ են, գիտեք, որոնք շատ ավելի շատ այսինքն բացի նայից նաև խմելու աստիճանը, մենք լավ հասկանում ենք, չէ՞, Ռուսաստանում, ասենք ինչքան են խմում, ասենք բարձ է դա, ասենք եվրոպացիք խմում են թանգը, ճաշակովը, չգիտեմ, ասես մի հատ է պատատում են, հոտ են քաշում, ասենք հասկանում եք, չէ՞։ Իսկ ռուսները կում են անում, հա, ասենք դուք ո՞նց եք պատկերացնում ռուսը վերցնել, ասես գինի, ես մեծ իհարկե այդտեղ առանձին դեպքեր կարող, բայց հիմնականում ասես նայելու, ասես ինչ գույն ունի, չէ՞, չելի խմել։ Շշից։ Դրա համար այս իմաստով հասկանում եք շատ ավելի շատ միայն ալկոհոլի պարագայում ավելի շատ է վաճառում Ռուսաստան, բայց մնացած բոլոր առումներով Եվրոպական միությունից մեծ առավելություններ է ստանում։ Մենակ այն որ որակյալ եւ էժան համեմատաբար էժան ապրանքներ են մտնում Չինաստան, Վրաստան, դա մեծ առավելություն է տալի եւ ինֆլյացիան է ցածր պահում ավելի եւ մարդկանց եղած գումարն ավելի եւ բացի դրանից տեսեք իրանք այդտեղ գիտեք գյուղատնտեսության ապրանքների հետ կապված համակարգում կա օրինակ Եվրամիության 4 պետություն ծորենա չէ արտահանում ենթադրենք կամ չգիտեմ լորիկ երբ որ դուք լորիկը մտցնում ես պետք է իրանց հետ համակարգված աշխատես այսինքն դու չես կարա մեկը մեկին չխանգարի չխանգարի այո եւ այնտեղ շահերի բախում ա լինում եւ այսինքն բայց դրա մյուս լավ կողմն է որ դա մրցակցություն է դաժան մրցակցության մեջ դու տեսեք քեզ օրինակ ասում են եղբայր մենք քեզ տալիս ենք ասենք 3000 տեղ օրինակ մյուս 10000 տեղի համար դու պետք է արդեն որակով պայքարես մենք 3000-ը քեզ տալիս ենք որ դուք հստակ ունեն այո այն մնացածը ձեր շնորհքն է այո այստեղ գիտեք ինչ եւ ինչքան դու հաջողակ ես այդ պայքարի մեջ այնքան ավելի մեկը դու պիտի հաջողակ լինես դե դու հաջողակ չես ինչ այստեղ ես հասկանում եմ առաջի հերթին ապրանքի որակն է հա ճիշտ է բայց ասեմ միտքս չմնա հետո ասեք դուք այսինքն սա հասկանում եք չէ ինչ մանիպուլյացիա է սա դառնալու մեստեղ չեն տալիս բողոքելու են այնտեղ մրցակցություն է չգիտեմ լեհերը չգիտեմ ֆշացնելու են մեր վրա եւ այլն մեզ ու սկսելու են շատ բարդ գույներ ներկայացնել, հա, եւ այլն։ Բայց չեն ասում, որ ալտերնատիվա չկա այստեղ։ Պետք է հասկանալ, որ որակը ամենաառաջի պայմանն է։ Միանշանակ։ Փաթեթավորումը եւ այլն տեսքը։ Միանշանակ։ Բայց մարքեթինգի մասնագետ էլ է պետք արդեն, չէ՞, որը մենք չեմ կարծում այդքան հարուստ ենք այդ մասնագետները, որտեղ չենք արել։ Մանավանդ ասենք Եվրոմիության երկրների հետ մենք երբ ենք Չէ, արել ենք, բայց ոչ այդ ծավալի հետ մակարդակի։ Եվ սա հետևողական աշխատանք կլինի, մի օրով չես ավարտի անես վերջացնես, անընդհատ պիտի նոր շուկաներ փնտրվի ես միանշանակ։ Ավելի հարմար բաներ։ Տեսեք, օրինակ, Հայկը մի օրինակ վերեմ, դուք ճիշտ եք ասում, այստեղ հետաքրքիր թեմա է, շատ կարևոր թեմա եք բարձրացնում, բայց հիմա շատ ավելի հեշտացել է։ Օրինակ դե հիմա համացանց կա, YouTube կա։ Եթե դու կարող ես YouTube-ով այնպես սիրուն գեղեցիկ հետաքրքիր գրավիչ գովաստ ուրեմն դաս։ Դուք ես օրինակ ինձ բռնացրել եմ, ինչքան ա եղել, երբ որ ես YouTube-ով գովազդ եմ նայել, օրինակ վերնաշապիկ եմ տեսել կամ շապիկ եմ տեսել ու գնել եմ դա համացանցով։ Այսինքն աշխատում է շատ լավ։ Կամ ասենք ինչ որ մի ուտելիք եմ տեսել, կամ ինչ որ մի խմիչք եմ տեսել եւ հետո մտել եմ խանութ փնտրել եմ դա։ Այսինքն ռեալ դա աշխատում է։ Մենք հայ բիզնեսմենները դեռևս YouTube-ից չեն էլ օգտվում նորմալ ինչպես դուք տեսնում։ Դե նոր վերջերս արդեն բան եղավ։ Այսինքն այս սոցիալական մեդիան այսօր լավագույն բանն է։ Մենք ինչ ենք անում, եթե դուք նկատեք։ Գիտեք, դա իմ պայքարի երկար ժամանակ այդ մասին եմ խոսում։ Դուք եթե մեր հայկական reels-ները ու այդ բանը նայեք, մեկ սա ռուսների վրա է աշխատվում կամ ռուսախոս աուդիտորիայի վրա է աշխատվում։ Չի ուսումնասիրվում, այստեղ դուք ճիշտ եք, այդ մարքեթինգ ասածը, այսինքն չի ուսումնասիրվում արևմտյան մենթալիտետը, չի ուսումնասիրվում նրանց համն ու ճաշակը։ Մենակ ռուսների վրա շաշլիկ, խորոված, բան, սենց, եկեք, այսինքն իսկ այդ խորովածը եվրոպացիքի համար տենց գրեհիկ է, որ դու տենց մատուցում ես, հա։ Իրանք ուզում են, չգիտեմ, խորովածը ֆիլե մինյոն
Օ հատուկ գինով, ասենք կամ քթի դոշը կամ չի հատուկ կտրվածք կարելի է մսի եվրոպացիների համար հորինել։ Բացի դրանից ուրիշ պահել կա, ասենք կարող ես դու անընդհատ փնտրել ավելի էժան փոխադրամիջոցներ, շուկաներ, որտեղ ավելի լաված, այսինքն չդադարող աշխատանք է այդ։ Միանշանակ։ Ես միշտ մի օրինակ եմ վերում ու ավարտենք, տեսեք, հիմա այսօր շատ են խոսում այդ լոգիստիկ։ Մենք հեռու ենք Եվրոպայից։ Միշտ մեր Միացյալ Նահանգների օրինակն եմ բերում։ Մի հատ եկեք մտեք, այստեղ Միացյալ Նահանգներ խան Բանգլադեշից մինչև Սինգապուր ու Ֆրանսիա, այստեղ բերում են ապրանք։ Այդ ո՞նց է իրանց համար Վերուչի։ Իհարկե։ Որակ, դուք ինչ նշեցիք, որակ եւ գին հարաբերակցությունն է։ Այսինքն դա այստեղից է գալի մարքեթինգ, որակ, գին։ Հիշեք, մարքեթինգ, որակ, գին։ Շնորհակալություն Արմեն։ Ես եմ շնորհակալ։ Այսօր համար այսքան կհանդիպենք։ Վաղը միշտ տեսություն։ Հաջողություն։ Միկրոֆոն